Բարև բոլորին ու բարի գալուստ մեր ընտանեկան վլոգ։ Ով ինձ ծանոթ չի, ես Լիլիթն եմ, ես երկու տղաների մամա եմ։ Մեր YouTube-յան վլոգը մեր առօրյայի մասին է, մեր ընտանիքի, մայրության, ճանապարհորդությունների, երևանյան կյանքի մասին։ Մեր վլոգին հետևելով հաճույք եք ստանալու։ Վերջերս տեղադրել էի իմ երկրորդ տղայի ծնվելու վլոգը, ծննդաբերության ընթացքը եւ այլն։ Շատ մարդիկ դիտեցին ու հավանեցին ու սկսեցին հետևել մեր վլոգին։ Ես մոնտաժը անելուց հիշեցի, որ ես վլոգ էի նկարել իմ առաջնեկի ծննդաբերության մասին, ծնվելու վլոգը, վերջին ընթացքը, առաջին օրերը փոքրիկ հետ եւ այլն, բայց ինչ պատճառներով մոնտաժ չեմ արել ու չեմ տեղադրել, ու որպեսզի արդարություն լինի, այս վիդեոն կլինի դրա մասին, կվերադառնանք դեպի 24 թվականի սկիզբ, երբ ծնվեց մեր առաջնեկը Արամը։ Հետաքրքիր փաստ, երկու տղաներս էլ ծնվել են ամսի 31-ին, Արամը առաջնեկս ծնվել է հունվարի 31-ին, 24 թվականի, իսկ Հենրին ծնվել է հոկտեմբերի 31-ին, 25 թվականի։ Հենց վիդեոն սկսելու է ձմեռով, երբ դյուներ եկել հենց իր ծնվելու օրը։ Վիդեոն որտեղ էս բան չի երևում, դուրսը արդեն կիսալույս է, մենք ժամը 3-ից արդում ենք, արդեն 8-ն է։ Ես պրոստո ուրախությունից հուզվել եմ, չեմ փողոտում, մալիր, հաշոտ ճոմերից մենք տեսնվելու ենք։ Лилюшас. Привет. Чеморсես, Лилջան. Ինձիմա էպիդուրալ են արել, սիստեմա են միացրել, ես բարկած եմ, բալիքի սրտի զարկերն եմ լսում, ես եմ սիստեման, արդեն ժամը 12-ն է, Արդեն մութ ընկնում է, մտեր սպասում ենք։ Շարուն եմ մաման ստիպելա, որ նկարեմ ոնց ենք նստած սպասում։ Это Рафаэль. Он тоже ждет. А, здесь. Фигура плавно. Գնալու եմ։ Նայել ես ընդունարանում ենք, ինչ էլ սպասում, դեռ սպասում ենք։ Ժամը քանիսն է, Ռաֆ, ժամը քանիսն է։ Ժամը 1000 ունի։ Դեռ սպասում ենք, նույն թիմով։ Արդեն երեկոյան 9-ն է լինում, առավոտվա 7-ից Լիլուշը եկել է։ Ասում են դինջուկ տղա է։ Ինչ ես անում։ Ինչի վերցրել։ Անց 52 Արամից բերեք։ 52 բերեն Արամին։ Ասում է դինջուկ տղա է, չի ուզում մամայից դուրս գա։ Իրան ընդեղ հարմար է։ Թե չռებ չեմ կարծում։ Դա տղա ունես, այ բալա։ Օրյակ ջաներ։ Լիլջան, հալալա։ Պապա դառը։ Շնորհավոր բոլորի։
Свой сумаса. Մամայի տանջում։ Լսի Մեծ մարդ հացում է։ Մի հատ արամին ուղարկ եկել է նկարը, կամ Լելուշ է սրա, լելուշ, ուր ես կյանք։ լզի ուտեմ։ Կոշիկի տակերով բաներով սպիրտոտվել ենք։ Սպասում ենք ես մանկիկին։ Մոտեր։ Ես կմերն եմ։ Ես եմ իմ ծակուկնա։ Ես կկշեմ, չեմ ատեմ։ Վախ իմ աղջիկ, ես չեմ պաշպճում լվող։ Ես չեմ դիմադրում։ Վախ սիրուն ես, какие эмоции у вас? Այո, ձեր գործին է։ Մի հատ տվեք, որ դրում։ Չէի ասի, որ հետո էլ էր հեշտ, որովհետև կարերով եւ այլն շատ բարդ էր, բայց ես օգնողներ ունեի, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Չեմ մանրանա, բայց բարդություններ շատ կային։ Առաջին 10 օրը անհայտությունը շատ էր, առաջին երեխան է, չգիտեմ ինչ սպասեմ, ոչ սննդաբերությունից, ոչ հետո ինչ կլինի ու այդ ամբողջ այդ բոլոր մտքերը վառ էմոցիաներ էին առաջացնում։ Ու ես դիմեցի մի սխալ քայլի, որի համար հետագայում փոշմանել եմ։ Ամեն կին, ամեն օրգանիզմ ինդիվիդուալ է եւ տարբեր է։ Մարդիկ կան ասում են էպիդուրալը օգնել է ծննդաբերելուց, իսկ ես հակառակը, ես ասում եմ, որ էպիդուրալ իմ սխալն էր ու իմ ուժերը տարավ։ Էպիդուրալից կես ժամ տևեց իմ հանգիստը, ես պարկեցի, բայց մեկ անելուց հետո արդեն պետքա պարկել, իսկ ինձ ավելի հարմար էր կանգնեի, շարժվեի, այդպես ոչ ցավ էի զգում, ոչ էլ։ Իհարկե բժիշկներն էլ վախացրեցին, որ ինչի համար տանջվես, եթե կարաս էպիդուրալով հեշտ տանես, եթե ես 6-ից 12-ը արդեն 7 սանտիմետր բացվածք ունեի, 7 սանտիմետրի ժամանակ էպիդուրալ արեցի, ապա ժամը 2-ին ցերեկը ես արդեն ամբողջական բացվածք ունեի 10 սանտիմետր եւ պատրաստ ունեի բալիկիս, ժամը 2-ից երեկոյան 9:30 ես ցավ եմ քաշել։ Ես ոնց որ արդեն չզգա էլի, ես ինչի համար եմ ստեղ, ես ինչ պետք է անեմ ընդհանրապես, չեմ ուզում վախացնեմ, բայց այդ իմ փորձն է։ Երկրորդ բալիկիս ավելի անհամեմատ ավելի հեշտ եմ ունեցել, մի ժամում, 1.5 ժամ եմ ես ցավ քաշել, շատ հեշտ։ Բայց այդ նախորդ վիդեոյում կարող եք մեր YouTube-յան հարիկում գտնել Հենրիի ծնվելու վլոգը։ Ինձ թթվածին միացրեցին, արդեն իմ ու իմ բալիկի կյանքին վտանգ էր սպառնում ու պետք էր շտապ միջամտություն անել, բնականաբար վերջին պահին 9:30 ժամը երեկոյան կտրված քարեցին մեծ ցավով, բայց արագ մեր Արամը ծնվեց։ Բարի լուր էր բոլորի համար, որովհետև մեր հարազատները առավոտյան ժամերից սպասում էին այդ լավ լուրին։ Մեծ է երևում նկարներով։ Շատ մեծ է երևում նկարներով։ Ըստ ես ասեցի, ասում եմ ախր ինքս մեծ է երևում, բայց չէ նկարով совсем հա Քնած է մեր տու։ հա քնած։ Ոնց ասկում։ Ցանցկես կլինի այսինքն։ Իսկ կարող ենք խնդրել, որ ցանցկես փորձենք անել ամենաշ ուշը։ Գիշերը սուպեր ջուն ա եկել։ Սենց։ Բայց մենք ֆորտոչկա ենք բացել, որովհետև մեր սենյակում հովոր շոկա։
Արամ Ռաֆայելովիչ։ Արամ Ռաֆայելովիչ։ Արամ։ Դու Արամն ես։ Գիտես։ Խոսքի տեկրը չէ։ Պապան է։ Տեսել ես պապային։ Սա պապան է։ Մետնայ։ Արամ, պապան է եկել։ Պապան է։ Ուզում եմ գլուխը չկամ թեքի։ Բարև ձեզ։ Երկում էր Արամ։ Նորությունա։ Նորություն։ Չի սիրում կամերային քրոս։ Ты задумал котик, что царь? Как ты das? Ganges. Ошхорес. Подкидес. Ты зачем меня снимаешь? Ладно, лав, чем накарик, все. Смотринос, смотрел, ծողացել, սիրունացել։ Սիրուն հագցրել ենք իրան, տատան հագցնում է, որ դուրս գանք։ Շոքեց։ Այ մեր արդյունքը։ Շոքեց։ Ասի։ Պապայի մոտ հանգստացավ քնեց տողը։ Ոչինչ։ Fast colors and promises. How to be brave? How can I love when I'm afraid to fall? Watching you stand alone. All of my doubt suddenly goes away somehow. One step. Taş. Ցանկուկե կապտը։ Ախ, ինչ ավեսա։ Ախ, ինչ ավեսա։ Ափսոս լավեմ կպակել ես չի տեսել էծա։ Երեխան։ Արի քեզ կամ իման։ Դե հանես։ Անի որ հետո դու հաշվես իրան։ Այսա մենք եկանք մեր սենյակ։ Ստեղ մեր չոտիկը քնելու յա։ Եները պլինել զանանա։ Քիտիկը ուտիկո մոքուրը։ Ինչ անսովոր է մորքուր ասելը։ Մամրել հորքուրը։ Հա։ Հորքուրի գանդը վերջապես հորքուր է ասում։ Вообще չեմ սիրում խորի երեխան։ Մոտորում եմ ման։ Չէ։ Օ, ինչ էլ անուշ հոտ է։ Ուխտի։ Էս ինչ էլ անուշ հոտ է։ Այն գումքեն պետք չկա։ Չէ, սառներն է։ Ինքը բանա, վարատնիկը դուրսն է մնում սառնա։ Բազմանայել սրան ոտքով ոնց է հարվում։ Դեմ ես դուր ես վազում դու։ Նայ, սենց վախենում է, չէ, այս շորը հրում ես, ահա, վսյո, էլ չի վախենում։ Նույն տղա։ Մի հատ այս բրս վրա էլ էլի շամպունյարեք։ Համով։
Մոքուրը քիզի ճոպ, տատին քիզի ճոպ օրից մոքուրը փոխում, հա։ Գոնջ։ Անբացրել է։ Գոնջ։ Քիզ հոչելի հա։ Прическен кжвեցի։ Ես կրոսովчик դորով։ Ամեն լողացնելուց սիրվում եմ։ Красавчик мой. Ծքի հա ես ուզբերեմ եմ։ Ա, կան թույլ է տամ։ Չէ լավ, հելա ես թող հագնի, հետո կփոխենք։ Ես ինչ լավն է կրտել։ Всё, блин. Ճիշտ Թերն է մոքրում։ Դավայ, լիլ։ Դու սովաս չես տղա։ Սովաս չես։ Համով ես։ Լուսին ես նայում, հա։ Սովաս չիմ տղեն։ Ջան, համով ես։ Պատկեր ես։ Ջակուկ է, ջան։ Կյանք ես։ Սիրիմ քեզ իմ տղա։ One step closer. I have died every day waiting for you, darling. Don't be afraid. I have loved you for 1,000 years. I love you for 1,000. Ու ես ուղակի փառք եմ տալիս Աստծուն իմ փոքրիկ հրաշքների համար, որ վերջի վերջով իրանք ծնվեցին, իրանք կան իմ կյանքում, որ ես մամա եմ երկու հրաշք երեխաների։ Հուսադրելու համար ձեզ ուղարկում եմ նայելու մեր երկրորդ բալիկի ծնվելու վիդեոն, որովհետև անչափ հեշտ է ընթացել։ Այնտեղ արդեն ավելի տեղեկացված է ամեն ինչից ու ամեն ինչ ավելի հեշտ է։ Ինքնավստահ էի, որովհետև գիտեի ինչ է ինձ սպասվում։ Դե ինչ, շնորհակալ եմ, որ դիտեցիք այս վիդեոն։ Եթե ձեզ դուր եկավ մեր ընտանիքը, մեր երեխաները, մենք հետևեք մեր էջին ու սպասեք նոր վիդեոներին։ Այս վիդեոն արդեն 2.5 տարվա պատմություն ունի, իսկ այսօր 2026 թվականի ամառն է։